Սամվել եւ Կարեն Կարապետյանները իրենց բարեգործությունները սկսեցին դեռևս 1990-ականների մութ ու ցուրտ տարիներին։ Մինչև այսօր էլ Կարապետյան ընտանիքն իր գործունեությունն ուղղել է պետության համար կարևորագույն ոլորտների զարգացմանն ու հասարակության տարբեր շերտերի աջակցությանը։ Որ մարդկանց հաշվի են առել, որ չկա, չունևոր, սուղ պայմաններ ա։ Արդեն 3 տասնամյակ ազգային բարերար Սամվել Կարապետյանը մարդկանց կողքին է։ Ամեն տարի խոշոր միջոցներ է հատկացնում սոցիալապես անապահովներին, ծնողազուրկ երեխաներին, զոհված եւ հաշմանդամություն ունեցող ազատամարտիկների ընտանիքներին։ Այսօրվա Ալավերդում կայացած միջոցառումը ինձ համար ցնցող էր այն առումով, որ մարդիկ դեռ հիշում են ազատամարտիկներին, ազատամարտիկների ընտանիքներին։ Մանկավարժների ընտանիքում ծնված ու դաստիարակված Կարապետյան եղբայրներն առանձնահատուկ վերաբերմունք ունեն դպրոցի, կրթության եւ գիտության նկատմամբ։ Նրանց նախաձեռնությամբ եւ ներդրմամբ դեռ 2012-ին վերանորոգվեց Գիտությունների ազգային ակադեմիայի շենքը, ինչի համար տրամադրվեց մոտ 1 միլիոն դոլար։ Ոլորտի նկատմամբ հոգածությունն ու ներդրումները արվել են նաև այլ ուղղություններով։ Սամվել Կարապետյանը կրթաթոշակներ է տրամադրել բարձր առաջադիմությամբ ուսանողներին, Արցախի ու Ջավախքի ուսուցիչներին։ Որպես օրինակ, միայն 2012-ին նման նախաձեռնության համար տրամադրվել է 270 հազար դոլար։ Ծրագիրը շարունակվել է ամեն տարի, աջակցությունը տարեց տարի ավելացել։ Արդեն ավանդույթ դարձած ծրագրերից է առաջինից 5-րդ դասարան հաճախող երեխաներին գրենական պիտույքներով լի պայուսակների եւ վերջին զանգի հանդիսությունների կազմակերպման համար գումարների տրամադրումը։ Տարիներ շարունակ Կարապետյան ընտանիքը գումարներ է հատկացրել դպրոցների տեխնիկական աջակցության, մասնավորապես դասարանների կահավորման եւ լաբորատորիաների վերազինման համար։ Համայնքային խնդիրները եւս եղել են եւ կան Սամվել եւ Կարեն Կարապետյանների ուշադրության կենտրոնում։ 90-ականներից մինչ այսօր նրանք գյուղի ու գյուղացու կողքին են։ Միլիոնավոր դոլարներ են հատկացվել համայնքների ջրամատակարարման, գազաֆիկացման, ասֆալտապատման աշխատանքների համար։ Հատկապես 2008-2009 թվականներին կառուցվեց Լոռու մի քանի գյուղերի գազատարներ, ինչի շնորհիվ կապույտ վառելիքը հասանելի դարձավ մի քանի համայնքների։ Դարձյալ որպես օրինակ, միայն այդ ծրագրի համար ազգային բարերարի ներդրումը կազմել է 2 միլիոն դոլար։ Մայրաքաղաքից հեռու Հայաստանի հյուսիսային դարպասը համարվող մարզի համար միշտ խնդիր են եղել ճանապարհները։ Ճանապարհաշինության մասին խոսելիս այսօր էլ հեռավոր գյուղերում հիշում են Կարապետյաններին։ Նրանց նախաձեռնությամբ ու ներդրմամբ մարզում սկիզբ առան ճանապարհաշինական ու ասֆալտապատման աշխատանքները։ Տարիներ առաջ մի քանի գյուղի 100 կիլոմետրից ավելի ճանապարհի համար ներդրվեց միլիոնավոր դոլարներ։ Փողոցները լրիվ վերանորոգեցին, կարգին, կուլտուրական, թոզից էլ գոնե կկտրինք։ Սա կնվազեցնի մեր հոսքը դեպի ուրիշ երկրներ։ Արտագաղթը կանխելու նպատակով դեռ 2008 թվականին Լոռու մարզում գործարկվեցին Տաշիր կարի ֆաբրիկան եւ Տաշիր կաթ արտադրամասը, աշխատանքով ապահովելով հարյուրավոր մարդկանց։ Կարևոր է, որ Տաշիրում լինի այս նմանատիպ շատ աշխատանքի տեղեր, որովհետև շատ կանայք տանը նստած ցանկանում են աշխատել։ Մի քանի այսպիսի գործարաններ որ ելնեն, շատ լավ կլինի։ Պետության գրեթե բոլոր ոլորտներում տեսանելի է Սամվել Կարապետյանի ներդրումը։